Armenpress պետական լրատվական գործակալությունը, Հայաստանի հանրային ռադիոն, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ազգային փոքրամասնությունների կրթամշակութային կենտրոնի կազմակերպչական աջակցությամբ ներկայացնում են Հեքիաթ միասին նախագիծը։ Նախագծին մասնակցում են Հայաստանի 11 ազգային համայնքների երեխաները։ Ռուսական առակ Իվան Կրիլով Կարապը, Խեցգետինը եւ Գայլաձուկը ներկայացնում է Հայաստանի ռուսական համայնքի փոքրիկ ներկայացուցիչ Մարի Իվանովան։ Ինչքան կուզեն իրենց տանջեն, երբ ընկերներն համերաշ են, օգուտ չունեն բռնած գործից, այ մի առակ կյանքի փորձից, թեև անցուկ, բայց ոչ մորցուկ։ Մի կարապ, մի խեզգետին, մի գայլաձուկ, բարձած սայլը տեղից քաշել ուզեցին, և երեքով եկան սայլին լծվեցին։ Ինչ են անում, ինչ չեն անում, սայլը տեղից հոչի շարժվում, բայց կարապը վեր է թևում, խեզգետինը քաշում է ետ, գայլաձուկն էլ հոդեպի գետ։ Ով է արդար, ով մեղավոր, մենք չդատենք բանն այն է, որ մինչև այսօր, թե սայլ, թե բեռ, նույն տեղն են դեռ։ Հարգելի ունկնդիրներ, Իվան Կրիլովի «Կարապը, Խեցգետինը և Գայլաձուկը» ստեղծագործությունը ներկայացրեց Մարի Իվանովան։